2016 թվականին որոշեցինք, որ Փորիսում պարադինի մի ակումբ, որտեղ մարդիկ կան, իրար հետ կշփվեն, ու այդ ակումբում պետք է լինեն Փորիսի ինտելեկտուալ մարդիկ, իսկ ֆորմատը այդ հավաքելու համար որոշեցինք, որ պարադինի ինչ որտեղ երբ։ Իդեան նախաձեռնողականությունը կորյունին նայել, որ կազմակերպենք այդ ինչ որտեղ երբը Դավիթն ու ես ոգևորվել ենք այդ գաղափարով։ Ես սկզբից չեմ ոգևորվել։ Դու չես ոգևորվել։ Ես պեսիմիստ եմ։ Հավաքվեցինք Հարութի արվեստանոցում, Հարութը մեր Փորիսից հանդարտագործ է, իր արվեստանոցում հկան սեղանի շուրջ հավաքվեցինք ու գինուներ քո ասում թե ինչի համար ենք հավաքվել։ Ուղղակի ասում խոսում արդեն ինովցած այդ պահին հանում ենք հետրերը հարցերով հարցերը արդեն կորյունը պատրաստած է։ Всё, խաղում ենք ինչ որտեղ երբ որ առաջի հանդիպման մասին կորյունը պատմում էր, իրականում ասես մի հատ պահ կար Գորիսեցիների ու առհասարակ նման փոքր քաղաքների մարդկանց մոտ մեծ իդեաների նկատմամբ, թեկուզ փոքր իդեաների նկատմամբ, որոնք որ հավակնոտ իդեաներ են, միշտ պեսիմիստական ինչ-որ զգացողություններ կան, նույնը նաև իմ մոտ էր։ Ու դրա համար մենք նպատակադրված չենք ասում, որ որոշել ենք ակումբ սարքել, այդ ակումբում ինտելեկտուալ մարդիկ հավաքան, որովհետև ինձ թվում է նույնիսկ այդ առաջին հյուրերի մոտ մի քիչ պեսիմիստական կմոտենային ու ինչ-որ գործին չէին լծվի կոպիտ ասած, բայց իրականում մենք հավաքվեցինք ուղղակի փորձեցինք իրանց այդ խաղի համը ու հոտը ցույց տալ, թե ինչքան հետաքրքիր խաղանք, առաջի խաղից հետո իմ մեջ էլ լիքը բան փոխվեց։ Ես էլ մտածեցի, որ իրոք ստացվում է, իրոք կարող է ստացվի ու այդ հաճույքը, մենակ այդ խաղալու հաճույքը բավարար կոպիտ ասած պայմանա, որի համար արժե այդ ակումբը կայացնել։ Մենք դա անում ենք մեր համար, մեր շրջապատը ավելի առողջացնելու, լավացնելու համար, որը էլի ուղիղ ազդում էր մեր վրա դրականորեն։ Երբ որ ամեն խաղից հետո տեսնում ես, թե մարդկանց մոտ ինչպիսի ոգևորվածություն կա, քո մոտ ինչպիսի հաճելի հոգնածություն կա, որովհետև գիտես, որ արել ես մի բան, որ տարբեր մարդկանց ուղղակի ինչ որ ժամանակով 1.5-2 ժամով, չգիտեմ, հաճույք է պատճառել ու ինտելեկտուալ հաճույք։ Այսինքն մի բան, որ բավականին պակասում է Երևանից հեռու քաղաքներին, նույնիսկ Երևանն ահագին պակասում է, կասեի, այդ ինտելեկտուալ շարժումը տեսնելով թե մարդկանց մոտ ինչքան բան է փոխում, հասկանում էր, որ իրոք արժե դրա համար։ Օրինակ քաղաքում դրսում քեզ հանդիպում են երբ է լինելու ինչ տեղեփը, հասկանում ես, որ ձև չունես, արդեն սա մի բան է, որ միայն քո համար է, նա մնացածի համար, հանուն մնացածի արժե։ Միջավայրում բոլորը հավասար էին, այսինքն գալիս են աշակերտներ, դասախոսներ, մտավորականներ, բիզնեսմեններ, ասենք, գործարարներ, հա, համայնքապետ, համայնքային աշխատողներ, ու այդ միջավայրում բոլորը հավասար էին։ Ու իրանք իրար հետ քննարկում էին հերթական հարցը եւ այլն, նույնիսկ ասենք հնարավոր է, որ այդ հենց այդտեղ շփումների արդյունքում տարբեր մարդկանց մոտ տարբեր գործնական կամ այլ հարցեր են լուծվել։ Այս շարժման մասնակիցների մոտ ինչ փոխել է, այս է փոխել։ Իրականում շատ սիմվոլիկ եմ ասում, բայց այս թիթեռնիկը, բաբուչկան, իրականում շատ բան է փոխել, որովհետեւ երբ որ հենց անմիջական այդ շահառուներից, այսինքն խաղացողներից, գիտակներից, հարցուղարկումներից, անընդհատ ներկա լինողներից հարցնում ես, ասում եմ, իմ համար արդեն թիթեռնիկ կապելը սովորական երևույթ է։ Ես կյանքում թիթեռնիկ չեմ կապել։ Մարդկանց մեջ փոփոխություններից մեկը այն էր, որ նստում էին 6 դասախոս ու պատասխանում էին 6-րդ դասարանի երեխու հարցին։ Ու այն երեխու ում դասավանդում են նաև դպրոցում օրինակ։ Ում որ հա դասավանդում են։ Նստում են ու ուր մտածում են թե ինչա մտածել այս երեխան։
կոմերցիոն որպես պրոյեկտ չհասցրեցինք դարձնել, բայց ունեինք նման նպատակ, որովհետև ի սկզբանե էնտուզիազմի վրա էր process-ը գնում, այսինքն մենք դա ուզում էինք, դա լավ էր եւ այլն, ու շարունակականություն ապահովելու համար մենք պիտի ինքնաֆինանսավորման խնդիր լուծեինք։ Խնդիրը հետևանն էր, որ պետք է ունենալ ինչ-որ ինստիտուցիոնալ ձև այդ խաղը կազմակերպելու, ինչն էլ հիմնականում կապված էր ըստ իս հենց ֆինանսական օժանդակության հետ։ Այսինքն, եթե ես, Կորյունը, Արտուրը, Սաշան, չգիտեմ, մյուս կազմակերպիչները, ովքեր մասնակցում են խաղի կազմակերպմանը, կամավոր սկզբունքներով պատրաստ ենք մեր ժամանակից բավականին լուրջ ժամանակ հատկացնել խաղի կայացմանը, ապա երբ որ խոսում ենք ավելի ծավալների մեծացման ու ավելի ռեգուլյար կազմակերպելու մասին, ապա տեղ գալիս են խնդիրներ, որ մենք պետք է ունենանք նաև մարդիկ, ովքեր իրենց գործը հենց կլինի։ Բավականին մեծ նախապատրաստական աշխատանք է, տեսեք, հարցերը դասավորել, հարցերը դնել սեղանին, ամեն ինչ պատրաստել, փաթեթները, սևարկը, չգիտեմ, կոնյակներ լցնել, աթոռները դասավորել, աթոռները որտեղ դասավորել, տեխնիկան միացնել։ Հավաքարարից միջև հաղորդավար անում էինք ընդամենը 5 հոգով օֆինը։ 5 հոգով ամեն ինչ անում ենք, ու մեր համար խնդիր չէր, որ պիտի եղամ ակրեինք։ Այս ապրումներն էին բավական հետաքրքիր իմ համար, երբ որ հարցի ընթերցումից մինչև պատասխանի ընթերցում դու գտնվում ես բավական լուրջ պատասխանատվության ներքո որպես հաղորդավար։ Հանկարծ հարցը խմբագրելուց մի բառ սխալ փոխած չնեմ։ Հանկարծ հարցը կարդալուց մի ստորակետ, մի բառ բաց չթողնեմ։ Ասենք այդ ընտրինգները շատ հավես է, որ կողքից ասենք նայում էր, որ մարդիկ իսկապես արդեն ցավում են, ասենք իրանց կորսած։ Ես այնտեղ տանջում եի, իրանք նայում։ Մի անգամ խաղացողներից մեկը ասենց բաբուշկան հանեց դգետնով տվեց, ասեց ես էլ գալու չեմ այս խաղին բանման, ոնց որ ասում ստուդիան ծախած այդ վիճակներ էլի։ ու մենք էլ այտենց համ ասենք որպես կազմակերպիչ ուզում ես բան անես, ասես ոնց բան, որ համել ուրախանում ես էլի, որ մարդիկ այտենց արդեն այտենց հուզվում են էլի խաղից։ Ունեինք հրա, որտեղ կարող էին հավաքվել 60-70 հոգի։ Խաղերից մեկի ժամանակ մարդիկ այնքան շատ էին, որ կողքից հրահում էկրան տեղադրվեց եւ խաղը ուղիղ նայում են մարդիկ կողքից հրայից։ Դա խոսում է այն մասին, որ այնքան մեծ է հետաքրքրությունը, որ մարդիկ գալիս էին կողքից հրայից նայում են։ Իմ կարծիքով առասարակ կամավոր աշխատանքը այդ ամենաբարձր վարձատրվող աշխատանք։ Թե գումարային վարձատրության մասին է խոսքը, իրական երբ որ դու իմանանում ես կամավոր քո իսկ կամքով, նշանակում է դու դրանից շատ օգուտներ ունես։ Ինքդ քո համար զարգանալու, նոր մտահորիզոններ բացելու, մարդկանց ճանաչելու, քեզ նոր ձևով բացահայտելու, իսկ ինքն չէի պատկերացնում, որ ինչ որտեղ երբ խաղի հաղորդավար կարող եմ լինել։ Սա լավ հնարավորություն է, երբ որ կարող ես բոլորին ապացուցել, հատկապես փոքր քաղաքներում, փոքր համայնքներում բնակվող մարդկանց, որ միայն էնտուզիազմով, միայն այդ նպատակին հավատալով, միայն նպատակը սիրելով, հաստատ հնարավոր է հասնել լուրջ կարողությունների։ Ստեղ են։ Սևարկում իրականում հլը լիքը տենց հետաքրքիր իրեր են պահպանվել։ Ստեղ այս են բաներն են, Սաշանուր չէ։ Այս սրանք էին։ Այս մեր հարցերի բաներն են, բլանկներն են, որ սեղանին դնում ենք, սենց օրինակ են ակրած նոնը ալում։ Այս մեր ակումբի խորհրդանիշն է, լոգոն, հա, այս Կորյունն է սարքել լոգոն, ինչ շատ է դուր գալիս։ Իրական մենք շատ մինիմալիստական է, ու հետաքրքիր սեղանը ու 6 գիտակներ նստած ու իրար ձեռք բռնած, այդ հիմնական ժեստը որ գիտեք, ձեռքեր բռնելով խաղում։ Այս նկարում մեր առաջին ակումբի հիմնադրումն է։ Կարող ենք ասպես բնորոշել մեր ընկերոջ արվեստանոցում, Հարութ Համբարձումյանի արվեստանոցում, ով քանդակագործ է Գորիսից։ Այստեղ, ինչպես տեսնում եք, Գորիսի մի քանի դասախոսների հետ պարզապես հավաքվել ենք ձկան սեղանի շուրջ, վերջում որոշեցինք խաղալ նաև, այս խաղի ընթացքից է կարծում եմ, ու հենց այս խաղի արդյունքում, երբ որ
մենք արդեն ունեցանք աջակիցներ, հա, Գորիսի մտավորականներից ինտելեկտուալ մարդկանց ասացին շատ հետաքրքիր է, կարելի է փորձել, հա, հեսա մենք մեր ընկերներին կասեք, եկեք այս ինչին էլ հրավիրենք, այն մյուսին էլ հրավիրենք, ու տենց մենք հրավերներ ուղարկեցինք, փոքրիկ թիմ ձևավորեցինք առաջին խաղի ժամանակ, խաղացինք, հիշողությունը հենց փոփոխություն է։ Եթե դու հիշում ես ինչ-որ մի բան, նշանակում է արդեն ունես ինչ-որ մի բան ավելացած քո կյանքում, ինչ-որ փոփոխություն կա։